Թրամփը ենթարկվում է Էրդողանի պահանջներին, ոչ ներ շարժում շանը։ Ամեն անգամ, երբ Թրամփը հերախոսություն է ունենում մեկ այլ բելության ղեկավարի հետ, կարող ենք աղետալի արդյունք ակնկալել։ Թրամփը չգիտակցում իր որոշումների հետևանքները, Միացյալ Նահանգների և աշխարի վրա։ Նա իր գլխավոր օգնականներից բացառիկ դերակատարություններ չի խնդրում և չի հետևում նրանց խորհուրդներին։ Հոկտեմբեր 6-ին Թրամփի հերախոսազրույցը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ բացառություն չէր, մինչ Սպիտակ տունը դժգամորեն հրապարակեց Ուկրաինայի նախագահի հետ Թրամփի հերախոսազանգի ամփոփակիրը, որին հաջորդեց բացահայտողի զեկույցը, Էրդողանի հետ Թրամփի զրույցը դեռևս հրապարակված չէ և ոչ ոք չգիտի, թե կոնկրետ ինչ է ասվել այդ հերախոսազանգի ընթացքում։ Այն ամենը, ինչ մենք գիտենք, Էրդողանը Թրամփին խնդրել էր հերացնել Ամերիկայի զորքերը Հյուսային Սիրիայից, թույլ տալով Թուրքիային ներխուժել Սիրիա, վրնել 100 հազարավոր քուրդ քաղաքացիական անձանց 20 մղոն տարածքից Սիրիայի սահմանից ներս և սպանել հարյուրավոր քրդերի Ամերիկայի թաշնակիցներին, որոնք դեղում պայքարի մեջ են իսլամական տերորիստների հաբեգիչների դեմ։ Թուրքական զորքերը պատերազմական հանցագործություններ են կատարում, իսկ նախագահ Թրամփը թույլ է տվել նրանց դառնալ։ Ամբողջ աշխարհն ամենաբարձրապես հասկացավ, որ սա Թրամփի թույլ տված գոբիտ սխալն էր։ Նույնիսկ հանրապետական կոնգրեսականները, որոնք գուրոր են սադարում են նրան ու անդեսում նրա բազմաթիվ անօրինականություններն ու անբարեկամությունները, բարձրացան քննադատում էին իրենց սիրելի նախագահին։ Ամերիկայի կոնգրեսը քննարկեց Թուրքիայի դեմ բաժամիջոցների ընդունումը, ինչը ստիպեց Թրամփին նույնն անել։ Հոկտեմբեր 9-ին Թրամփի հետ Էրդողանի հերախոսազրույցից 3 օր անց թուրքական ուժերը ներխուժեցին Սիրիա։ Նույն օրը Թրամփ Էրդողանին ուղարկեց մի մանգամիտ նամակ, սպառնալով գործանել Թուրքիայի դնդեսությունը, և ես տականեմ, ասեց։ Թրամփը նաև նախուսկաշացրեց Էրդողանին, որ եթե լավ բաներ դեղի չունենան, պատմությունը ցեզ հավերժ հիշելու է որպես սատանա։ Թրամփն ավարտեց իր նամակն ասելով Էրդողանին. «Ցեզ մի երևակայեք ուժեր դղա, հիմա մի եղեք, հիմար մի եղեք, ավելի ուշ ցեզ կզանգարեմ»։ Սա բացառիկ դխմար նախագահական նամակ էր դիվանագիտական նամակակրության տարեկրության մեջ։ Էրդողանի կրասենյակը հայտարարեց, որ նա Թրամփի նամակն ամենաբարձրապես նետել է աղբար գղի իր արժանի դեղը։ Միևնույն ժամանակ, ի պատասխան կրեթե բոլոր խիստ քննադատության ամբողջ աշխարհում, բացառությամբ Թուրքիայի, Ադրբեջանի և Ռուսաստանի, Թրամփն սկսեց դուրս տալ իր սովորական անհետությունները։ Նախ նա քրդերին անվանեց Միացյալ Նահանգների թաշնակիցները, այնուհետև փոխեց իր գարձիկը և նրանց անվանեց կոմունիստներ, ահաբեգիչներ և ոչ հրեշտակներ։ Թրամփն այնքան հեռու գնաց, որ մեղադրեց քրդերին երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Նորմանդիայում Ֆրանսա Ամերիկայի բանակին չաճակցելու համար, մոռանալով, որ քրդերը ոչ երկիր ունեին, ոչ բանակ։ Ըստ Washington Post-ի նախագահ Թրամփին իր պաշտոնավարման 1000 օրերի ընթացքում թույլ է տվել 13,435 գեղձ և ապագովնորոշիչ հայտարարություններ։ Դա միջին հաշվով կազմում է օրական 13 սուտ, աննախադեպ ռեկորդ որևէ մեկի, առավել ևս Միացյալ Նահանգների նախագահի համար։ Իր հայտարարություններում քրդերին վարկապեկելուց հետո Թրամփն իր փոխ նախագահ Մայք Պենսին և պետքարտուղար Մայք Պոմպեոյին ուղարկեց Անկարա ենթադրաբար զսպելու Էրդողանի դաժան վերաբերմունքը քրդերի նկատմամբ Սիրիայի հյուսիսում։ Մի քանի ժամ տևած բանակցություններից հետո երկու կողմերը հակասական հայտարարություններ արեցին իրենց պայմանավորվածության մասին։ Ամերիկյան կողմը համաձայնագիրն անվանեց հրաթաթար, իսկ թրքական կողմը այն անվանեց հնգորիա թաթար։ Այնուամենայնիվ Թրամփն առաքորեն հայտարարեց, որ խոշոր հաղթանակ է դարել, ինչպես ստանում է բոլոր առիթներով, սովորաբար առանց որևէ արժանիքի։ Ամենայն թեպս սա հաղթանակ էր թուրքերի համար, որոնք ցերկ բերեցին այն ամենը, ինչ ցանկանում էին Միացյալ Նահանգներից՝ կանաչ լույս շարունակելու իրենց ներխուժումը Հյուսային Սիրիա, զանգվածային տեղահանություններ և քրդերի դաժան սպանություններ։ Խիստ մտահոգիչ է թուրքերուն հարձակման ժամանակ իսլամական տերորիստների հայրավոր ահաբեգիչների փախուստը ճամփարդներից։
հրատատարը կամ թաթարը նույնիսկ 24 ժամ չդվեց, թրքական ուժերը եւ նրանց ջիհադական կորզնյերները այն խախտեցին առաջին իսկ օրը։ Միայն հիմար վստահեր Էրդողանի խոստումներին կամ պայմանավորվածություններին։ Զարմանալիորեն Տրամփը համաձայնեց վերացնել Թուրքիայի դեմ Ամերիկայի բաժամիջոցները, նախքան Թրամփ նույնիսկ կյանքի գոչելը։ Ամերիկայի բաժամիջոցների վերացումը հաստատվեց մագում Թուրքիայի եւ Ամերիկայի պատվիրակների սուակրած զավալուն նամակում թուրք-ամերիկյան համատեղ հայտարարություն հյուսային Հիսուս Արևելյան Սիրիայի վերապերյալ, որը հոկտեմբեր 17-ին ներկայացվեց ՄԱԳ-ի անվտանգության խորհրդին և ՄԱԳ-ի գլխավոր քարտուղարին։ Այս նամակում ամերիկյան անամոթը բար անսնադուր եղավ Թուրքիայի բանշներին։ Ամերիկան հասկանում է Թուրքիայի վավերական անվտանգության մտահոգությունները Թուրքիայի հարավային սահմանի ուղղությամբ։ Թուրքական կողմը հայտնեց իր պատրաստակամությունը ապահովելու բոլոր բնակավայրերի բնակիչների անվտանգությունն ու բարեկեցությունը, որոնք գտնվում են թուրքական ուժերի կողմից վերահսկվող անվտանգության կոդում, և վերահաստատեց, որ կսենարգվեն առավելագույն նախազգուշական միջոցներ, որպեսզի չվնասեն քաղաքացիական բնակչությանը և քաղաքացիական ենթագործվածներին։ Երկու կողմերը պայմանավորվեցին անվտանգ կոդու շարունակական կարևորության և գործնականության շուրջ Թուրքիայի ազգային անվտանգության հիմնախնդրել լուսման համար ներառել քրդական ժողովրդական ինքնապաշտպանության ջոկատների ձանր զենքերի հավաքումը և դրանց ամրությունների ու բոլոր այլ մարդական դիրքերի ոչնչացումը։ Թուրքական կողմը կդադարեցնի խաղաղության աղբյուր գործողությունը, թույլ տալով YPG-ին 120 ժամ ընթացքում հեռանալ անվտանգության կոդուց։ Նրանց հեռանալուց հետո խաղաղության աղբյուր գործողությունը դադարեցվելու է։ Խաղաղության աղբյուր գործողության դադարից հետո Ամերիկա համաձայնում է հետամուտ չլինել բաժամիջոցների հետագա գերարմանը, համաձայն ՆՀԿ-ի 2015 թվականի հոկտեմբեր 14-ի Սիրիայում իրավիճակի զարգացմանը նվաստող որոշ անձանց ունեցվածքի արգելափակման և մուտքի դատարացման հրամանի և անհրաժեշտության դեպքում կաշխատի ու խորհրդակցի կոնգրեսի հետ ընդգծելու համար Սիրիայում խաղաղության և անվտանգության հասնելու ուղղությամբ ձեռնարկվելիք առաջընթացը համաձայն ՄԱԳ-ի անվտանգության խորհրդի 2254 բանաձևի։ 11-րդ գեդի համաձայն խաղաղության աղբյուր գործողության դատարից հետո վերոնշյան հրամանով սահմանված բաժամիջոցները կհանվեն։ Հետաքրքիր է, որ թուրք-ամերիկյան համաձայնագրի տեքստում երբեք չի հիշատակվում քրդերի անունը, միշտ էր ամբողջ թուրքական ներխուժումն իրականացվում էր Սիրիայի հյուսիս քրդերին վերացնելու նպատակով։ Միացյալ Նահանգների զինված ուժերը դեղակայվել էին Սիրիայում միջազգային օրենսդրության խախտմամբ և հակառակ Սիրիայի կառավարության ցանկությունների։ Նույնը վերաբերում է նաև թուրքական ուժերին։ Ամերիկայի ուժերի հեռանալը սխալ չէ, սխալ էր նրանց ժամանումը, և Թրամփի բնդումը, թե ցանկանում է Ամերիկայի ուժերը դուրս բերել մերձավոր արևելքից, աղաղակող սուտ է, քանի որ նույն օրը, երբ նա որոշեց ամերիկյան զորքերը դուրս բերել Սիրիայից, հայտարարվեց, որ այդ զինվորների մեծ մասը կդեղափոխվի Իրաք, և նա 3000 ամերիկյան թարմ ուժեր է ուղարկելու Սաուդյան Արաբիա։ Սա ևս Թրամփի հերթական սուտերից մեկն է, որ պետք է ավելացվի նրա 13000-ից ավելի սուտերի շարքին։